Այստեղ իդեմս ադրբեջանի արկա է շատ ուժեղ նորմալ առաջատար երկիր։ Դուք ի վիճակի եք վերահսկել Կովկասի տարածաշրջանը։ Այս տեսակետները հնչեցրել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն նախագահ Իլհամ Ալիևի հետ մամուլի համար արված հայտարարության մեջ։ Սա չի նշանակում, որ դուք պատասխանատվություն եք կրում միայն Ադրբեջանի համար։ Դուք արդեն պատասխանատու եք ոչ Կովկասում տիրող իրավիճակի համար։ Մենք Կովկասում չափրող ժողովուրդներս մեծ հույս ունենք կապում դրան։ Ժամանակը ձեզ է ընտրել որպես առաջնորդ, դուք պատասխանատու եք Կովկասյան տարածաշրջանի համար ընդգծել է Բելարուսի նախագահը։